Վարչապետյան, դուք եր այսօր ազատության հրապարակում եք։ Այս իշխանությունները բաց տեքստով հայտարարում են, որ իրենք հրաժարվում են Արցախից, ճանաչում այն Ադրբեջանի մաս եւ խոստովանում, որ ադրբեջանցիները ցեղասպանել են Արցախահայությանը։ Ինչի մասին խոսում է նաեւ Ալիևը։ Խնդրեմ ձեր խոսքը։ Ազատության հրապարակում ենք, բայց ես ազատություն չեմ տեսնում։ Ես հայրենիք չեմ տեսնում։ Ես Հայաստան չեմ տեսնում։ Նայեք իմ թիկունքին, թիկունք չկա, թիկունքը զբաց է։ Ամենասարսափելի բանը, որ հիմա կատարվել է, դա այն է, որ ժողովրդի մեջ մտել է անտարբերություն, անապատ, սորուն ավազ, որ միայն խորշակի է սպասում։ Ես ոնց հալինելու մեր հալը, ես ոնց հալինելու։ Նիկոլականներ են գալի մոտս, ասում են, թե արդեն ռիսկ չեն անում բացահայտ պաշտպանեն իրեն, բայց այնուամենայնիվ դե Նիկոլն ինչ անի, հա, երևի սեր։ Ասում են, բա Նիկոլը չլինի, ով լինի։ Ձերքը ստանում են, մատով են ստոլբին են ցույց տալի։ Ասում եմ, այն ստոլբեն լինի, թե ոնց թե։ Ասի, ինչ որ կեր մարդիկ չեն հավատում, չես կասկած, չկա որ ստոլբեն գործակալա, թուրքի գործակալա։ Գոնե այդ ստոլբին, գոնե այդ կասկածից վեր կլնի, կասկած չեն կունենա։ Իսկ Նիկոլի վրա ահա որ կասկածներ կա, ու շատ կասկածներ կա, եւ ոչ միայն իր, այլ իր թիմի առումով։ Բայց այս ժողովուրդը դրիվ քայքայված, փոշի ազատ։ Ոնց հասցրեցին այս բարոյալքման վիճակին, պարոն Ջավախյան, իրենք ոնց կարողացան հասցնել այս վիճակին։ Երևի արևմուտներում, երևի խելոք տեղերում, որ գլոբալիզացիայի պլաններ են մշակում եւ այլը, մշակել էին ֆունդամենտալ ազգերի ոչնչացման ծրագրներ, ազգը քայքայելու ձևեր, սևերի, սպիտակների բաժանելու առումով եւ ազգային ոգին կոտրելու։ Գիտես ինչ, ես շատ եմ ասում այս խոսքը, բայց պիտի ավելի շատ ասեմ։ Աստված, ուրեմն, կավից մարդ ստեղծեց, այս մարդը մարդուց կավ ստեղծել։ Կավը ինչ ա, անշուշտ տարածք ա, անշուշտ զանգված ա, հայրենիք չի։ Չկա այն մարդը, որ փչի այդ կավի վրա, շունչ տա, ազգային ոգին զարթնեցնի։ Հիմա պատե-պատ են քռնում, գլուխներս հազար պատի ենք տալիս, ու երբը չեն քթնում։ Անպատժելիության դրսևորում է նաև երեք ազգային ժողովում տեղի ունեցածը, իրենք ինչպես են վարվում, անվտանգության աշխատակիցներին կանչում, քարշ տալիս ընդդիմադիրներին։ Ալեն Սիմոնյանն էլ ասում, պետք լինի էլի կթքեմ։ Ես ներողություն եմ խնդրում, որ ես բառն եմ օգտագործում, բայց սա ազգային ժողովի նախագահի խոսքն է։ Ես մի անգամ ինքը ներողություն ա խնդրել, որ թքելու համար, բայց պարզում ա այդ մարդը էլի պատրաստ ա թքելու, բայց չի սպասում, որ ազգային թուքն ա գալու իրա վրա։ Այն ժամանակ ինչ պատասխան ա տալու, հա։ Այն Շիրազն ասում էր, թողեք բարձանամ գետ մասիսի աստվածամերձ գագաթին, որ վրեժի սրաբուխը թքեն թուրքի ճակատի։ Սրանցից էլ թուրք էր, սրանց չնկատում եմ, Նիկոլն եմ նկատում, այս ժողովուրդն ա։ Ցավոք սրտի էս ա մեր ազգի սերուցի։ Ես ես կարող եմ ինչ ես ուզում իմանալ։ Ուզում եմ իմանալ, ինչ ունեք ասելու ժողովրդին, էլի պարոն Ջավախյան, չգիտեմ, օրերս դեղ գյուղում էլի 4 զոհ ունեցանք, սեպտեմբերյան զոհերը, 44-օրյա պատերազմի զոհերը, 15 վառված տղաները։ Ոչ ունեմ, որ երկ ունեմ, որ ող պատարեմ, ոչինչ էլ չեմ կարամ ասել։ Ինչ ասեմ, այս ժողովրդի քայքայված, անտարբերության գիրքը ընկած, անապատացած մարդիկ են Վերնիսաժում կանգնած, իրենց համար առևտուր են անում, իրենց փեշը կրակը Ղարաբաղում ա, Սիսիանում ա, Գորիսում ա, այդ կրակ իրենց փեշին չի կպչում։ Բայց հերոջի չէ այդ օրը։ Ինչ ասեմ, երբեմն
պայթում են նիկոլականներ կան որ ինչ էլ անես էլի նիկոլի պաշտամունքը տանում են առաջ արա ասում եմ թե բայց մարդ է սխալ չի անում ամեն ինչ արդարացնում ես քո կնոջ շալակն անգամ լինի կասես նիկոլը մեղ չունի իմ կինը բոզա էս վիճակում է այս ազգը ազգը դեգրադացիա է մենք էլ մտածում ենք կարող է սերացած ազգը պարաված ազգը ընդհացած ազգը էս պայքարի ոգի չկա իսկ եթե պայքար չկա այնտեղ կյանք չկա մենք սենք անկան անկյանք վիճակում ենք այդ մարդն էլ գոնե մի քիչ գոնե բարյականություն չունի սեր չունի առ հայրենիք այն նարի հոգիկյանին ասում է թե դեր հայրենաս էր ես դեր հայրենաս էր ես բանն էլ արդյան նախարարն էլ ասում է թե վտանգավոր երևույթ է հայրենիք հայրենասիրությունը վտանգավոր է որովհետև բան ունեն տալու հայրենիք ունեն տալու դրամա պետք է հայրենասերների մեջտեղից հանեն ամեն ինչ մտածված անում են այս երկիրը թուրքին հանձնելու համար իսկ հիմնական նպատակը սրա ռուսի ոտը ստեղից քաշել նա հետո տեղը թե թուրքը կգա թե ով կգա ես միշտ ասել եմ արևմուտք են սիրում արևմուտքը ստեղ ներկա է թուրքիայի դեմքով իր ախպերներն ինչ ասեն ստեղ իգնել տանի ու սուտ սատի ծնում դարձրեց այս երկիրը հա այս ժողովրդին հավատում են անկերպը հավատում են իսկ ամենամեծ սատին հավատացյալը ինքն է եթե մարդ ինքը իր սատին հավատած նրան նրանից վտանգավոր մարդ չկա մենք էլ վտանգի տակ ենք ապրում երկիրը շնորհակալություն